չէի ուզի խնդիրը քաղաքականացնել, բայց մենք գիտենք, որ նախորդ իշխանության ժամանակ յուրաքանչյուր լիազորագիր կարելի էր առնել։ Գումարի դիմաց ամեն ինչ, ինչպես ասում են, մենք գիտենք, որ Լիդիանը նույն այդ, ասենք, կազմակերպությունը, որ ամուսնալ ուզում է շահագործի, ոչ մի երկրում հանք արդյունաբերություն չի իրականացնել, և բնականաբար ռիսկերը շատ ու շատ մեծ են, ես կարծում հասարակական այս ալիքը, որ բարձրացել է ամուսարի դեմ, շատ ճիշտ է, մենք պետք է ամեն ինչ անենք, որպեսզի բոլոր ռիսկերը հաշվի առնվեն, ինչու՞ չէ, եթե պետք է ժամանակը, որ սառեցվի այս պրոյեկտը, որպեսզի հետագայում շատ լուրջ խնդիրների առաջ չկանգնենք։